Երևանի քաղաքապետարանում կայացած աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ, որը վարել է քաղաքապետ Տարոն Մարգարյանը, զեկուցվել է, որի կատարումն քաղաքապետի հանձնարարականի վարչական շրջանների կողմից ներկայացվել են Երևան քաղաքի վարչական շրջանների 2017 թվականի համաչափ զարգացման վերաբերյալ 60 առաջարկություններ։ Այս ուղղությամբ հանձնարարվել է վարչական շրջանների հետ ամբողջացնել ներկայացված առաջարկությունները։ Հանձնարարվել է քայլեր ձեռնարկել ջրահեռացման դիտավորերի տեխնիկական վիճակի ստուգման և դրանց անխափան աշխատանքն ապահովելու ուղղությամբ նախապատրաստվելով ձնհալին։ Անդրադառնալով մայրա քաղաքում փոսալացման գործընթացի կազմակերպմանը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է ավելի ինտենսիվ ներկայացնել հանրությանը իրականացվող աշխատանքների բնույթը, նշելով, որ արդեն գարնանը եղանակային բարենպաստ պայմանների առկայության պայմաններում վերոնշյալ բոլոր հատվածներում կիրականացվեն փոսանորոգման լիարժեք աշխատանքներ։ Վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարվել է անհրաժեշտ քայլեր ձեռնարկել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2017 թվականի ապրիլին կայանալիք հեշտական ընտրություններին, համաձայն Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 17 հոդվածի 5-րդ մասի սահմանափակ ֆիզիկական հնարավորություններ ունեցող ընտրողների ընտրական իրավունքի իրականացման մատչելիությունը տեղամասային կենտրոններում ապահովելու համար։ Հանձնարարվել է նախապատրաստել և ներկայացնել կանանց միջազգային օրվա մարտի 8-ի տոնական միջոցառումների ծրագիրը։ Երևանի քաղաքապետ, Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Տարոն Մարգարյանը Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սնվատ Լեպուտյանի հետ ներկայ է գտնվել Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տանն անցկացված շախմատի 2017 թվականի Երևան քաղաքի պատանեկան առաջնության փակման հանդիսավոր արարողությանը։ Շնորհավորելով առաջնության մասնակիցներին, քաղաքապետ Տարոն Մարգարյանը շախմատային նորանոր ձեռքբերումներով հաջողություններ է մաղթել նրանց։ Տարոն Մարգարյանը շնորհակալություն է հայտնել նաև մրցաշարի կազմակերպիչներին, առաջնության հաղթողներին իրավունք են ստացել պայքարելու Հայաստանի չեմպիոնի կոչման համար։ Շախմատի 2017 թվականի Երևանի պատանեկան առաջնության մրցանակակիրներին գավաթներն ու մեդալները հանձնել է քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանի հետ միասին մասնակցել է Հայաստանի համայնքների միության անդամների ընդհանուր ժողովի բացման արարողությանը։ Ներկաներին ուղղված ողջույնի խոսքով հանդես են եկել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարը, Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանը և Եվրախորհրդի տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի համագործակցության և արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավար Մարիա Օչոա Յիդոն։ Հայաստանի համայնքների միության անդամների ընդհանուր ժողովին ներկայացվել է միության վերջին 5 տարիների գործունեության, միության ռազմավարության և աշխատանքային ծրագրերի վերաբերյալ հաշվետվությունը, կանոնադրությունում կատարված փոփոխություններն ու լրացումները, որոնց այս հետ կհաստատվի ընդհանուր ժողովի մասնակիցների կողմից։ Ընդհանուր ժողովի ընթացքում ներկայացվել են նաև 2016-20 թվականների ռազմավարությունն ու 2017 թվականի աշխատանքային ծրագրերը։ Նախատեսված են նաև Հայաստանի համայնքների միության նախագահի, վերստուգիչ հանձնաժողովի և հանրապետական խորհրդի կազմի ընտրություններ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է ՄԱԿ-ի Միավձիայի դեմ պայքարի Միացյալ Ծրագրի Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի երկրների տարածաշրջանային տնօրեն Վինեի Սալդանայի հետ։ Ողջունելով հյուրին, Տարոն Մարգարյանը նշել է, որ Երևանի քաղաքապետարանը մշտապես կարևորում է քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում միջազգային գործընկեր կառույցների հետ համատեղ ծրագրերի իրականացումը։ Բացառություն չէ նաև ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի հայաստանյան գրասենյակը, որի հետ համատեղ մի շարք հաջողված ծրագրեր են կյանքի կոչվել։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար ՄԱԿ-ի Միավձիայի դեմ պայքարի Միացյալ Ծրագրի Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի երկրների տարածաշրջանային տնօրեն Վինեի Սալդանան, կարևորելով համագործակցության պատրաստակամությունը, քաղաքապետ Տարոն Մարգարյանին է ներկայացրել ծրագրի մանրամասներն ու ակնկալվող արդյունքները։ Հանդիպման ավարտին քաղաքապետ Տարոն Մարգարյանն առաջարկել է ստեղծել աշխատանքային խումբ, որը կհստակեցնի համագործակցության շրջանակն ու կնախանշի քայլերի հաջորդականությունը։ Զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդյան 152-ամյակի առիթով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը քաղաքապետի տեղակալների, մայրա քաղաքի վարչական շրջանների ղեկավարների ու Սասուն Տարոն հայրենակցական միության անդամների հետ միասին այցելել է Եռաբլուր Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել զորավարի հիշատակին։ Հայ առաքելական եկեղեցու սպասավորները տեղում կատարել են հոգեհանգստի կարգ զորավարի և հայ ազգային ազատագրական պայքարի նվիրյալ բոլոր նահատակների հոգիների հանգստության համար։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը ծաղիկներ է խոնարել նաև սպարապետ Վազգեն Սարգսյանի շիրիմին և անհայտ զինվորի հուշակարին։